Հրատապ եւ բացառիկ տեսանյութ հենց հիմա։ Ազր ամոդկես Լուկաշենկո։ Կաշչեյ Պեսմերտնի հայտնի առողջական խնդիրների պատճառով այս օրերին մի քանի հարցեր բաց թողնվեցին։ Սակայն Բելարուսիայի նախագահ Ծերուկ Կաշչեյի Հայաստանում է պետք արտահայտությունը անչափ խոցելի էր հայերիս համար եւ չկարողացար լռել։ Ում ջրաղացին էր ջուր լցնում խորամանկ Պաշտոնյան։ Դրանով անվանարկում եւ արժե զրկել էր ուզում մեր հազարավոր զոհվածների ու հաշմանդամների հերոսական պայքարը, թե Մերիբանի նկատմամբ ունեցած ծերունական մառազմը։ Նա մոռացել է, որ կրկնում է Իլհամ Ալիևի խոսքերը։ Դիվանագիտական էթիկայից ելնելով նա իրավունք չուներ վիրավորել աշխարհի հնագույն քաղաքակրթության հիմնադիր մի ազգի, որի հզորագույն գիտնականների ու մարշալների ներկայությունը նախկին խորհրդային միության տարածքում վճռորոշ դեր էին ունեցել նաև հաղթանակի համար, որի բուրգերից մեկի գագաթին ի շնորհիվ նաև Վլադիմիր Վլադիմիրովիչի հովանավորության այսօր նստած է Լուկաշենկոյի մումիան։ Ազգը տեղեկ է արդյոք, որ Միշնադարյան վաճառականների նման 5 միլիարդ էր առաջարկում Արցախը Ալիևին հանձնելու համար։ Դա կատակ չէր, յուրաքանչյուր կատակ կես ճշմարտություն է։ Կաշչեյ, դու վիրավորել ես 10 միլիոն հայերի, այ դու և քո նմաններն են իրենց շահերի համար երկիրս ծվատել։ Ցավոք սրտի, քո նվաստացուցիչ տեսակից մեր երկրի ներսում էլ ունենք։ Հայաստանը պետք է աշխարհին իր իմաստնությամբ որպես տաղանդներ արտադրող երկիր, Հայաստանը աշխարհի հայության սրբավայրն է, եւ եթե այսօր խմբովի դուք մեզնից փոկեցիք հայաստանյան Արցախը, դա արդեն նշանակում է, որ Հայաստանը շատ է պետք բոլոր այն դատարկագլուխներին, որոնք դեռ չեն հասցրել ու չեն հասցնելու գիտակցել Արարատի երկրի իրական ու չբացահայտված դիեզերական գանձերի անհրաժեշտությունը, որպես համամարտկային պահանջարկ։ Հեռու մնացեք Հայաստանից, ձեր պատիժը անասելի դաժան է լինելու։ Գրառումը կատարել էր Ռուզան Ասատյանը իր Facebook-յան էջում։ ՀԱՊ նախկին գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան հայտարարել էր, որ գոյություն ունեն ՀԱՊ շրջանակներում Հայաստանի ժամանակակից սպառազինություններով եւ ռազմական տեխնիկայով զինելու ամբողջական ծրագրեր, որոնց էությունն է այն, որ ՀԱՊ կանդամ պետությունները համաժամանակակերպով ապահովեն իրենց զինված ուժերն ու մյուս ուժային կառույցները նույնատիպ սպառազինությամբ, միևնույն մակարդակի համակարգելով, եւ որ իր դաշնակիցներին ամենաժամանակակից զինատեսակները վաճառում են ներքին գներով։ Նախորդին նաև պարզ դարձավ, նաև որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ավիացիան համալրվել է ժամանակակից բազմաֆունկցիոնալ նոր ուղաթիռներով, որոնք նախատեսված են դեսանտային, կրակային, տրանսպորտային եւ սանիտարական խնդիրներ կատարելու համար։ Արդյոք սա բավարար է հայտարարելու համար, որ Հայաստանը ապահովված է արդիական զենքով, եւ արդյոք սա խանդավառվելու առիթ է։ Այս առնչությամբ ռազմական փորձագետ Մհեր Հակոբյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, որ այս փաստերից ինքը անձամբ առանձնապես չէր խանդավառվի, քանի որ նման հայտարարությունները ոչինչ չեն նշանակում։ Նման հայտարարությունները ամեն ինչ կարող են նշանակել, սկսած նրանից, որ ամեն ինչ լավ է, վերջացած նրանով, որ ամեն ինչ վատ է։ Նման Պաշտոնյայի հայտարարությունից մենք ոչինչ չեն կարող հասկանալ, թե իրականում ինչ է արվում, ասաց նա։ Հարցին, թե որքանով է ռուսական արդիական զենքը արդյունավետ, փորձագետը պատասխանեց. իրականում ռուսական զենքը վատը չի աշխարհում, բայց ավելի լավ կլիներ ամեն դեպքում ավելի արևմտյան զենք։ Նույն խնդրի առնչությամբ ԱԺ-ի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի փորձագետ Արծրուն Հովանիսյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշեց. Մի քանի ուղղաթիռով խորքային բարեփոխումների մասին պետք չի մտածել, սա փոքր քայլ է, իսկ բարեփոխումը այդ փոքր քայլերի ամբողջությունն է։ Փոքր-փոքր վաղը մյուս օրը կդառնա մեծ։ Շատ լավ են վերաբերվում ուղղաթիռներին, դրանք լավ ուղղաթիռներ են մեր խնդիրների համար։ Այդ ուղղաթիռների հին մոդելներն էինք շահագործել տարիներ շարունակ։ Հիմա գոհենք, որովհետև դրանք շատ նպատակային են մեր տարածաշրջանի համար, մեր խնդիրների համար։ Բազմապրոֆիլ են, ավելի շատ տրանսպորտային պրոֆիլով։ Անդրադառնալով Բորդյուժեի հայտարարությանը, Արծրուն Հովանիսյանն ասաց. «Շատ ուրախ եմ եւ անձամբ սպասում եմ որպես հայ, որպես նախկին զինվորական, որ մեր զինված ուժերը համալրվեն հնարավորինս շատ եւ արդիական սպառազինությամբ։ Ինչքան շատ, այնքան լավ»։ Մենք դրա կարիքն ունենք, թե պատերազմի ընթացքում կորցրածը վերականգնելու իմաստով, նոր պատերազմի ժամանակ իհայտ եկած թերությունները վերացնելու առումով։ Մեզ պետք է ժամանակակից սպառազինություն, որովհետև պատերազմները առաջ են գնացել։ Եթե Բորդյուժեի ասածը նշանակում է, որ Հայաստանի զինված ուժերը պետք է իրենց սպառազինման որակով ցուցանիշներով հավասարվեն ՌԴ-ին, դա կարելի է համարել չափազանց մեծ ձեռքբերում։ Հարցին, թե որակի առումով մենք պետք է արևմտյան
թե ռուսական սպառազինության վրա շեշտ դնենք, նա պատասխանեց. Իրականում մենք այսօր ինչ-ինչ քաղաքական հանգամանքներից ելնելով, իհարկե, նաև մեր փորձից ու բանակաշինության մոդելից ելնելով, պետք է շեշտ դնենք ռուսականի վրա, բայց առանձին դեպքում առանձին տեսակների մասով։ Իհարկե, կարելի է եւ պետք է գործել արևմուտքի հետ, ընդ որում այդ առանձին ասածը նույնիսկ Ռուսաստանն ինքն է գնում արևմուտքից։ Նյութի աղբյուր առաջինն է ԵՄ։ Աշխարի ամենափոքր եւ ամենասարսափելի աթսն, այն արդեն իրականություն է։ Եվ այսպես ուշադրություն, այս նորագույն անօթաչու թռչող սարքը օգտագործվում է ամերիկյան ստորաբաժանումների կողմից տեղական հետախուզության համար, որոշ տարածքներում թշնամու դիրքերը հայտնաբերելու համար։ Պենտագոնում այս մինի սարքը հաճախ անվանում են անձնական հետախուզական համակարգ։ Այն ստեղծվել է Prox Dynamics ընկերության կողմից։ Ուղաթիռի տիպի մինի անօթաչու թռչող սարքը ունի մոտ 15 սանտիմետր երկարություն։ Քաշը 45 գրամից ոչ ավելի։ Կառավարումը իրականացվում է հատուկ պլանշետի միջոցով, որը տիրապետում է զինծառայող օպերատորը։ Անօթաչուն գործում է ինքնավար շարժվելով GPS նավիգացիայի միջոցով։ Այն փոխանցում է կադրը օպերատորի պլանշետին։ Պատկերը ներառյալ տեսանյութ ձայնագրվում է երկու տեսախցիկի միջոցով՝ ներառյալ ջերմային պատկերը։ Այսինքն կարող է գործել նաև գիշերը առանց որևէ խոչընդոտի։ Սարքը ունի նաև ավտոմատ վերադարձի գործառույթ։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը $31 միլիոն արժողությամբ նախատեսում է գնել այս անօթաչուները։ Այս անօթաչու սարքերը մնում են աննկատ։ Նրանց նույնիսկ չեն կարող որսալ հոբ համակարգերը, թշնամու դիրքերը ստուգելու համար անօթաչուն ավելի շատ վտանգավոր է գիշերը, քանի որ այն անձայն է եւ կարող է մտնել խրամատների մեջ եւ մնալ անտեսանելի։ Շտապ, ադրբեջանա-թուրքական զորքերը կմտնեն Հայաստան ու մենք կստիպենք հայերին կատարել մեր բոլոր ցանկությունները։ Ալիևի հերթական սպառնալիքը։ Իպանդակետեյեմը գրում է. Ալիևի երեկվա հայտարարությունը շոկային է։ Հայաստանը փորձում է խոչընդոտել Զանգեզուրի միջանցքի իրականացմանը, բայց դա նրան չի հաջողվի։ Մենք կստիպենք նրանց։ Մենք կյանքի կկոչենք մեր բոլոր ցանկությունները այնպես, ինչպես քշեցինք նրանց մեր հողերից։ Սաբաց տեքստով հայտարարություն է, որ Նիկոլը կամ զիջի ամեն ինչ, կամ առաջիկայում մի գեղեցիկ որ ադրբեջանա-թուրքական զորքերը կմտնեն Հայաստան։ Թուրքական կողմը կոնկրետ ձևակերպումներով ու կոնկրետ քարտեզներով է ցույց տալիս, թե ինչպես է առաջիկայում մասնատելու Հայաստանը։ Կոնկրետ զորավարժություններ են անում, կոնկրետ ճնշումներ ու կոնկրետ ժամկետներ։ Ամեն րոպե պետք է պատրաստ լինենք պատերազմին։ Մեր հայրենի հողերը Զանգեզուրը, Երևանը եւ Սևանն են։ Ալիև Unblocked Site-ը գրում է. Հայ-ադրբեջանական Ղարաբաղյան հակամարտությունն ավարտված է։ Ռազմական գործողությունների ժամանակաշրջանն անցյալում է, բայց մենք ցանկացած պահի պետք է պատրաստ լինենք պատերազմի։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ես բազմիցս հայտարարել եմ եւ հիմա ուզում եմ կրկնել։ Հայ-ադրբեջանական Ղարաբաղյան հակամարտությունը տելեր լուծումը։ Մենք հակամարտությունը կարգավորել ենք միակողմանի կարգով։ Ինձ էլ լուրեր են հասնում, որ կրկին խոսվում է այն մասին, որ հարցը չի լուծվել, հակամարտությունը չի լուծվել։ Սա շատ սխալ եւ ռիսկային ճանապարհ է, ասել է Ալիևը 44-օրյա պատերազմում զոհված ադրբեջանցի զինծառայողների, հաշմանդամների ընտանիքներին բնակարաններ եւ մեքենաներ հանձնելու արարողության ժամանակ։ Ըստ նրա, եթե հակամարտությունը չի լուծվում, ապա թող բացատրեն, թե ինչպես պետք է լուծվի։ Մենք հավատում ենք, որ այն լուծվի է, պատերազմն անցյալում է, բայց չնայած դրան մենք ամեն րոպե պետք է պատրաստ լինենք պատերազմին, նշել է Ալիևը։ Խոսելով տարածաշրջանի ապագայի մասին, Ադրբեջանի ղեկավարը հավաստիացրել է, որ Ադրբեջանի ժողովուրդը կվերադառնա իր նախնիների հողերը։ Նոեմբերի 10-ի եռակողմ հայտարարության մեջ ասվում է. «Բոլոր փախստականները պետք է վերադառնան իրենց հայրենի հողերը։ Մեր հայրենի հողերը Զանգեզուրը, Երևանը եւ Սևանն են։ Մենք անշուշտ կվերադառնանք»,» ընդգծեց պետության ղեկավարը։